Մանուկյան ընկերությունը և Գյումրու ջազ ակումբը ներկայացնում են։ Հայաստանի մշակութային մայրաքաղաք Գյումրին ամրապնդում է իր ջազային դիրքերը վերահաստատելով միտքը, որ եկել է իրական արվեստը գնահատելու ժամանակը։ 2014 թվական Գյումրիի ջազակումբը նոր հասցեում։ Ստեղծվելով 2012-ին Գյումրիի ջազակումբն իր ակտիվ գործունեությունը շարունակում է մինչև օրս։ Սա եթե երկու բառով բնութագրենք ակումբի կենսագրությունը։ Իրականում ժամանակային համեստ տարեգրության մեջ ամփոփված է բավականին հարուստ կենսագրություն։ Ջազմեններն են ասում, ակումբը և դրան հաջորդող նախագծերը խորհրդանշում են Գյումրիում ջազի վերածնունդը, հավասարապես կիսում են ուրախությունը, իսկ գնահատականի հարցում համակարծիք են։ Այսօր մենք արդեն հնարավորություն ունենք մեր քաղաքում այդ ժամանցի կենտրոնները, որ բացվում են և իդեմս ջազ ակումբի, մեր գյումրեցիներին հնարավորություն ենք տալիս մեր քաղաքի մեջ գալ և կենտանի կատարմամբ լսել այս գեղեցիկ երաժշտությունը։ Մեզ համար մեծ պատիվը առաջինը Մալխաս ջազ բենդով բացել ես Սիրուն սրահը, դե ես են երազանքներ Մկոյի, որը նաև ունեի ես, երբ ուզում էի իմ ակումբը բացեի։ Ես վերաբերում եմ ակումբին շատ ողջունելի ու իսկականից ես շատ եմ ուրախանում, ոնց որ իմ անձնական ուրախություն կարելի հա սենց համարել, ողջունում եմ ես, փաստում շատ լավ որ ես ավել ինչը կա։ Ստե որ լինի այդ ամեն ինչը, որ ստեղի ժողովուրդը չմտածի, որ այ, որ մենք ուզում ենք լավ երաժշտություն լսենք, գնանք Երևան, կամ էլ երեխեն, որ ձեռը վերցնի գիտար, չմտածի, այ ես հիմա լավ նվագեմ, որ գնամ Երևանում կարիերա սարքեմ, այլ ստեղ իրա մոտ անի այդ ամեն ինչը ու այդ պահանջարկը լինի։ Ես տեսնում եմ, օրինակ ձայնային սիստեմը, լույսային սիստեմը, ընդհանուր դե դիզայնի մասին դա երևի առանձին խոսքը, ուզում եմ ասեմ, որ դա բնականաբար շատ ժամանակատար աշխատանք է և տեսնում եմ արդյունքը, որը որ բավականին շատ հետաքրքիր է և տպավորիչ։ Շատ անգամ մարդիկ հիասթափվում են, ճանապարհի կեսից հետ են կանգնում, ասում են, դե չեղավ, լավ ուրիշ բան անեմ, չէ ինքը նպատակասլաց գնաց դրան։ Անհամբեր սպասում է այսօրվան, արդեն գիտեի, որ լինելու է նման բացում, նման երևույթ Գյումրիում, կարծում եմ, որ Գյումրիի համար շատ կարևոր է, քանի որ ինչպես ես վերջին անգամ ասացի բեմից, երբ որ այստեղ բենդներ ելույթ ունենում, Արմեն Հյուսնուցի, Գյումրին մեր Հայաստանի երկրորդ ջազային մայրաքաղաքը դարձավ։ Նպատակ երազանք, որ նաև ավելի մեծ ակումբ լիներ Գյումրիում, որ կարողանային արդեն կվարցետներ, կվինցետներ նվակեին էստեղ և մենք հասանք մեր նպատակին, արդեն 50 տեղանոց ակումբ ունենք Գյումրիում։ Դու էլ չգիտես, որ հարցերս ինձ համար դիտողական գեղեցկություն, դու էլ չգիտես, որ ճամպան և ճամկության դերշետ չեր ուզում։ Վերաբացված ջազ ակումբը, ինչպես նաև ջազը և Գյումրին համերգաշարը իրենց բնույթով լուրջ ձեռք բերում են Գյումրիի մշակութային, մասնավորապես երաժշտական կյանքում, փաստում են ու կնդիրներն ու երաժիշտները։ Բազմիցս ասվել է, ջազը յուրահատուկ երաժշտ արվեստ է, այստեղ սահմանափակվել ժանր բնորոշմամբ սխալ կլինի։ Ջազը փիլիսոփայություն է, հարուստ ներաշխարհ և ենթադրում է իր նման յուրահատուկ լսարան։ Շատ բան է կախված հենց երաժշտության մատուցումից, այստեղ իր մեծ դերն ունի ջազ ակումբը, որքան անկախատեսելի, նույնքան սպասված էր ոչ միայն նախագիծը, այլև նոր ավելի մեծ ակումբ ունենալու ձգտում։ Մարդիկ եթե ուզում են ջազ լսել, այդ գաղտնիք չէ, բոլորն էլ գիտեն, պետք է անպայման գնաս Երևան, որպեսզի Երևանում դու կարողանաս վայելել այս երաժշտությունը, իսկ այս պահին Գյումրին ունի ջազ ակումբ, արդեն ունի բավականին ընդարձակ, գեղեցիկ, հաջելի միջավայրով ջազ ակումբ, որը յուրաքանչյուր այցելողին հաստատ համոզված է, որ կգրավի իր այս միջավայրով։ Պետք է նշեմ, որ ջազի սիրահարներն էլ մեր քաղաքում քիչ չեն և սա շատ ողջունելի նախաձեռնություն է նաև ջազ ակումբ բացելը քաղաքի կենտրոնում։ Սա կլինի երևի թե այն շատ փոքրատիվ, ուրեմն օջախներից կարելի ասել մեկը, որտեղ կարելի է առանց ամոթի, առանց վատ զգալու, ընդհակառակ ավելի շատ հպարտությամբ հյուրեր ընդունել արտասահմանից այլ քաղաքներից։ Շատ ուրախալի է, որ քաղաքում կա նման
Club, որտեղ կարելի է գալ ջազի սիրահարները, իհարկե կան, լսեն իրենց սիրած երաժշտներին, տեսնեն, լսեն իրենց սիրած երաժշտությունը։ Շատ անգամներ մենք մկրտիչին խնդրել ենք, որ այս տարբերակով, այս հնարավորություններով տարբան բացվեր, որպեսզի մենք կարողանանք նստենք համ համերգ լսենք, համ կարողանանք շփվենք մեկս մյուսից հետ։ Իրոք երազանք էր։ Մնացեք դու մեր, որ մեր քաղաքի համար լինի լավը, լինի հետաքրքիրը, որպեսզի մեր երիտասարդությունը, մեր ջահելությունը չմնա զուտ ռաբիզի եւ գրգլոսների հույսին։ Նախորդած կլուբը շատ փոքր էր, կար ցանկությունը, բայց հնարավոր չէր այս տիպի մեծ միջոցառում կազմակերպել։ Շատ լավ եղավ, որ այսպիսի մեծ տեղ եղավ, որ հնարավոր է համերգ ունկնդրելով նաեւ լավ ժամանակ անցնել։ Ցանկացած լավ բանի համար ես շատ եմ ուրախանում, ու նմանատիպ լավ բաներից, լավագույն բաներից մեկը ես համարում եմ այս ակումբը, որտեղ կարելի է գալ ընտանիքով, կարելի է գալ ընկերներով, կարելի է գալ շրջապատով, կարելի է նստել, կարելի է ուղակի լավ ժամանակ անցկացնել լավ երաժշտության ներքո։ Հավանում եմ ջազ ակումբը, ու աշխատում եմ ընդհանրապես փաչ չթողնել ոչ մի համեր կամ միջոցառում, ինչ որ կազմակերպում է այստեղ։ Ուղակի հիացած եմ ղեկավարով, որ այս կան դժվարություններ խոչընդոտներից անցնելով ինքը չի կոտրվել ու եւս մեկ ծավալուն քայլ արել մեր քաղաքի համար։ Ջազ ակումբի բացումը լավ առիթ էր խոսելու ինչպես տպավորությունների, այնպես էլ այսպես կոչված Գյումրվա ջազի անցած ճանապարհի մասին։ 2012-ից Գյումրիում վերածնված այս երաժշտարվեստը փոխեց բոլորի պատկերացումները, կոտրելով կարծրատիպերն այն մասին, թե ջազը միայն մայրաքաղաքի մենաշնորհն է, իսկ մայրաքաղաքից դուրս այս երաժշտությունը ունկնդիր գրեթե չունի։ Ջազմենները գյումրեցիներին բնութագրում են որպես ճաշակով ու խիստ ունկնդիր։ Օրինակ ես այդտեղ կարող եմ Մայլս Դևիսի խոսքերը հիշել, ինքը ասում էր, եթե Փարիզը քեզ ընդունեց, իմացիր, որ աշխարհ ընդուներ է։ Ուրեմն Գյումրի տարբերակում ես Հայաստանի մասշտաբներն է, եթե Գյումրին ընդունեց, իմացիր, որ մի քիչ սլենգով բառասեր, իմացիր, որ պիրոտ ես։ Գյումրին, քանի որ շատ տաղանդավորների քաղաք է, ինքը մեր համար միշտ ոնց որ ստուգման չափանիշ լինի, որտեվ դե գյումրեցիները տաղանդավոր ժողովուրդ են, հա, դրա համար մենք Գյումրի գալիս ենք մի քիչ այսենց ոնց որ ասած զգաստ ու ստապ վիճակում, էլի։ Զգում ես, որ մարդիկ հասկանում են իրենց լսած երաժշտությունը եւ ճիշտ գնահատականն են տալիս, ոչ թե այնպես անկապչոր ուրա բան չկա, այնպես բան լավն է, դուր է եկավ, լավն է, լավը չի ասում են, զգում ես, որ լավը չի։ Գյումրին ունի ջազասեր լսարան, ով ցանկանում է լսել երաժշտություն իր ակումբում։ Այսօր արդեն Գյումրին ունի նաև վերաբացված ջազակում, որտեղ կարելի է պարբերաբար լսել բարձրաճաշակ երաժշտություն։ Գյումրեցիները կատակով նշում են, եկել է ժամանակը, երբ ջազ լսելու համար երևանցիներն են գալու Գյումրի։ Միայն այս հարցում են սահմաններ գծում, իսկ ընդհանուր առմամբ երևանցի հյուրերի հետ համաձայնում են։ Ակումբը մերն է, բոլորինս։ Մենք ընկերներով բոլորս միամուր պետք է մի բանի համար ապրենք եւ աշխատենք, դա չի նշանակում, որ մենք Երևանում ենք, սա Գյումրին մեր չէ, սա էլ է մերը, մենք էլի տամպես ենք։ Եվ ինչու՞ չէ նաեւ այդ կապը հաստատել Երևան-Գյումրի, որովհետեւ մենք էլ ունենք այդ կարոտը։ Նման սրահներ բացելով, թե Երևանում, թե Գյումրիում, մենք այդ ժանրի ոչ միայն պրոպագանդումն ենք անում, այդ ժանրի գոյատևելը, ապրելը։ Կլինեն հրավիրված հյուրեր Երևանից, Վրաստանից, արտերկրից, կլինեն բենդեր, ովքեր որ կմասնակցեն այստեղ համերգների արդեն կլուբնի ֆորմատում։ Բնականաբար ջազ եւ Գյումրի նախագիծը կմնա էլիտալիջային ֆորմատում եւ կլինի արդեն ակումբային ֆորմատ, որտեղ որ բացի այն ամենից, որ ամեն երեկո մենք ունենանք կենտանի հնչողություն, կունենանք հրավիրված հյուրեր։ Այսօրվանից մենք կարող ենք հայտարարել, որ Հայաստանում կա երկու ջազային մայրաքաղաք՝ Երևանը եւ Գյումրին է։ Դերևս ջազի եւ Գյումրի նախագծի առաջին համերգների ժամանակ ջազմեններն առանձնացնում էին մի կարևոր հարց՝ ջազակումբում տեղի երաժիշտերից կազմված բենդի կենթանի կատարումների անհրաժեշտությունը։ Ջազակումբը կա նաեւ հնարավորություն հենց ակումբում վայելելու բարձրորակ երաժշտություն։ Ինչպես ասում են, հերթը հասավ նաեւ տեղի երաժիշտների։ Անակնկալից անտեղյակ ներկաները սպասում են հարմար առիթին, բարձրաձայնելու այն մասին, որ ժամանակն է Գյումրին էլ իր բենդն ունենա։ Երաժիշտներն էլ երկար սպասել չեն տալիս,
Արատտա ջազ խմբի գյումրեցի երաժիշտներն անսպասելիորեն միանում են Մալխաս բենդին։ Առաջին քայլն արված է։ Այստեղ լսել Գյումրի խումբ, ու այն օրը, երբ որ ինձ Մկոն Զան կտակ, ասի, արի մեր խմբի հետ նվագի, դա կլինի շատ, այսօր կան արդեն, դե արդեն ուրեմն լրջանում է այս ակումբի վիճակը։ Գյումրի ջազերն են, ավելի բարձր։ Անվանի հայ ջազմենները բեմը զիջում են, դահլիճից ունկնդրելով գյումրեցիներին։ Վերջում մի քանի խորհուրդ և գործնական առաջարկներ երիտասարդներին։ Անհնարին ոչինչ չկա, կարևորը ցանկությունն է։ Վերհիշելով ջազ ակումբի ու ջազ և Գյումրի նախագծի անցած ճանապարհը, կարելի է փաստել հետևյալը։ Թեև կար մտավախություն կապված լսարանի նախագծի տևականության և խոչընդոտներին դիմակայելու հետ, սակայն դա ընդամենը ժամանակի խնդիր էր։ Անցնելով ժամանակային առումով ասել է, թե կարճ, բայց հագեցած ու նպատակային ճանապարհ, ակումբը կոտրեց կարծրատիպերը, ապացուցելով իր գոյության նպատակայնությունը և կարևորությունը։ Այնինչ արդեն կա նախագծի շրջանակներում, հսկայական աշխատանքի արդյունք է։ Իսկ ինչ է սպասվում նախագծին։ Մտադրությունները շատ են, նախապայմանները հիմնավորված, իսկ առաջարկները թերևս չափից դուրս համարձակ։ Ես ուզում եմ շնորհավորել բոլորիս, չեմ ուզում գյումրեցիներին մենակ շնորհավորել, բոլորիս հայ ժողովրդին, որ այսօր Գյումրիում բացվում է ջազ ակումբ։ Ուզում եմ շնորհավորել և շնորհակալություն հայտնել Մկրտիչին, մի նվիրյալ անձնավորության, որը իրոք նվիրվել է այս գործին, և ես համոզված եմ գնալու է մինչև վերջ։ Կարծում եմ դեռ շատ անակնկալներ մեզ կմատուցի Մկրտիչը, և համոզված եմ, որ շատ շուտով Գյումրիում տեղի կունենա միջազգային ջազ փառատոն։ Գիտեք, այն տենդենսը, որը սկսել է Մկոն, դուք և իր թիմը, ես համարում եմ դա շատ ճիշտ ճանապարհ է հիմա խմբեր կանչելը, մինչև տեղացի երաժիշտները միանան այդ ամեն ինչին և սկսեն իրանք աշխատել ստեղ։ Իմ ցանկություններից մեկն է նա, որ հերթական այցելության ժամանակ տենամ Գյումրիի ջազային խումբ, որը կնվագի ստեղ։ Նպատակ ունենք ամառը Աշնանսկիս ջազային փառատոն անենք քաղաքում, նորաստեղծ ջազային խմբերը, և այդ ֆեստիվալը լինի Գյումրիում։ Ջազը սեր է, ինչպես զգացմունքի մեջ, այնպես էլ այստեղ կարևորը երկուստեք անկեղծությունն է։ Բեմի վրա թե դահլիճում արդյունքը մեկն է։ Ջազը փոխում է ոչ միայն դրամատրությունը, այլև հոգեվիճակ։ Իրական արվեստը գնահատելու ժամանակին այսօր գումարվել է նաև տեղը։ Գյումրիի ջազ ակումբը հրավիրում է ջազասերներին հանդիպել ճիշտ ժամանակին ու ճիշտ տեղում։